բարեկամ ներս ուրախ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյաններ YouTube-յան ալիքում եւ եթե դուք առաջին անգամ եք դիտում այս վիդեոները կամ բաժանորդագրված չեք ալիքից հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել քանի որ այստեղ եւ միայն այստեղ դուք կգտնեք երջանկությունների նախատեսումները ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման այնպես էլ Հայաստանի ապագայի մասին Եվ իհարկե ալիքից է ջրում արկայն կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվակը տրվածքով, այնպես էլ ամսվակը տրվածքով։ Շատ շուտով արդեն կարծում եմ վաղ արդեն իսկ դուք երևի տեսել եք այդ օգոստոս ամսվա կանխատեսումները արդեն պատրաստ են եւ կամ գահված նրանից թե երբ կդիտեք այս վիդեոն կամ արդեն իսկ տեղադրված են կամ շատ շուտով կտեղադրվեն սիրելի բարեկամներ եւ ամեն շաբաթ ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը եւ կանխատեսումները կենթանակերպերի համար այնպես որ անպայման բաժանորդագրվեք ալիքից որպեսի բաց չթողնեք կարևորագույն տեղեկատվությունը այն մասին թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում Սիրելի բարեկամներ, այս վիդեոյում ես կներկայացնեմ օգոստոս ամսվա կանխատեսումները, թե ինչից է պետք զգուշանալ օգոստոս ամսվա ընթացքում կամ ինչ գործողություններ է պետք անել, որպեսզի օգոստոս 2024 թվականի դառնա ձեր կյանքի լավագույն ամիսը։ Իհարկե, արդեն իսկ կարծեմ տեղեկացված եք, որ օգոստոսը այս տարվա ամենաբարդ եւ ճգնաժամային ամիսներից մեկն է լինելու եւ դրա համար կան մի շարք աստղաբանական պատճառներ սիրելի բարեկամներ դիտեք այս վիդեոն մինչեւ վերջ եւ ամեն ինչ կիմանաք սիրելիներ նախ խոսենք արյուծի դարպասների մասին որովհետեւ գիտեք որ արյուծի դարպասները որոնք գտնվում են հենց արյուծ համաստեղության ներսում դա հատուկ էներգետիկական դարպասներ են որոնք բացվում են հուլիսի 26-ին եւ փակվում օգոստոսի 12-ին եւ այդ ժամանակահատվածը համարվում է համատիեզերական համամոլորակային նոր տարի աստղագիտական կամ աստղաբանական նոր տարի քանի որ երկիր մոլորակը պարուրվում է այնպիսի էներգետիկական ազդեցություններով որոնք գալիս են Սիրիուս աստղից դիեզերքի խորքերից որոնք բերում են նորացում թարմացում տրանսֆորմացիա այսինքն արյուծի դարպասները դա այն ժամանակահատվածն է երբ արևելքում, այսինքն հուլիսի 26-ից մինչև օգոստոսի 12-ը, արևելքում սկսում է ծագել հսկա Սիրիուս աստղը, մեր երկնքի կապույտ արևը, եւ դուք արևածագին կարող եք տեսնել երկու արև, այսինքն մեր ոսկեզոծ արեգակին եւ երկնագույն կապույտ հզոր պայծառ Սիրիուս աստղը։ Եվ այդ Սիրիուս աստղը իհարկե երկիր մոլորակը պարուրում է իր հելիակտիկ ծագմամբ, պարուրում է այդ էներգետիկայով, դրական տիեզերական հզոր էներգետիկայով, որը ունակ է վերափոխել ձեր կյանքը, սիրելի բարեկամներ։ Նախ եւ առաջ պետք է ասել, որ մինչեւ օգոստոսի 4-ը, ուլիսի 26-ից լուսինը մարող է լինելու եւ այդ իսկ պատճառով այդ ժամանակահատվածը ավելի բարենպաստ է, ինչ որ անցանկալի երևույթներից զերծազատվել։ Այսինքն այն երևույթները ձեր կյանքում, որը դուք ցանկանում եք վերացնել, ինչ որ վատ սովորություններ, բարդ ֆինանսական իրավիճակ, գործնական իրավիճակ, ծանր ընտանեկան պայմաններ, ահա դուք ցանկանում եք այդ հարաբերություններ, որոնք թունավորում են ձեր կյանքը։ Դուք ցանկանում եք դրանից ահա ձերբազատվել։ Եվ դրա համար կարող եք օգտագործել ուլիսի 26-ից այդ օգոստոսի 4-ը ընկած այդ ժամանակահատվածը արյուծի դարպասներին։ Եվ դա իհարկե դրական զարգացումներ կառաջացնի, դուք կարողանաք դա կատարել, իսկ դա կատարելու համար կարող եք օգտագործել այն արարողությունները եւ հմախոսությունները, որոնք նախատեսված են մարող լուսնի համար։ Եվ դրանց դուք կարող եք ճանոթանալ իմ երկրորդ YouTube-յան ալիքին Astromagia Talisman-ներ YouTube-յան ալիքին, որի որի հղումը ես կտեղադրեմ այս վիդեոյի վերջում։ Անպայման անցեք, եթե բաժան
ճանաչողրվաճ եք, բաժանորդագրվեք եւ կատարեք այդ արարողությունները ձեր կյանքի այսպես դրական ընթացքը ապահովելու համար։ Իսկ արդեն օգոստոսի 4-ից հետո մինչեւ 12-ը, քանի որ լուսինը լինելու է աճող, այդ ժամանակահատվածը խիստ բարենպաստ է ձեր կյանք դրական փոփոխություններ ներգրավելու համար։ Այսինքն ձեր կյանք ներգրավել սեր, հաջողություն, երջանկություն, լիություն, բարեկեցություն, ահա այդ ամենը կմտնի ձեր կյանք ավելի հեշտ եւ ավելի մնայուն կլինի, այսինքն ավելի հարատև կլինի, եթե դուք դա անեք առյուծի դարպասներից ներս, քանի որ ասացինք արդեն, որ երկիր մոլորակը պարուրվում է այդ ստեղծագործական դրական Սիրիուս աստղի էներգետիկով։ Սիրիուս աստղը, սիրելի բարեկամներ, պաշտամունքի առարկա էր զանազան հին մշակույթներում, օրինակ հին Եգիպտոսում Սիրուսը կամ Սոտիսը համարվում էր Իսիդա, Իսիս աստղի մարմնավորումը, եթե Ասիրիսը, Օսիրիսը, այսինքն Իսիդայի ամուսինը, դա մեր արեգակն է, մեր արեգակնային համակարգի արեգակն է, լուսատուն է, ապա Սիրուսը կամ Սոտիսը եգիպտական մշակույթում դա Իսիդան էր, այսինքն նրա կին, արեգակի կանացի մարմնավորումը։ Եվ Սիրուսի ծագումը այս ժամանակահատվածում, այսինքն հուլիսի 26-ից օգոստոսի 12-ը, հին Եգիպտոսում համընկնում էր Նեղոս գետի վարարման հետ, իսկ այս պատճառով հին եգիպտացիները պաշտում էին Սիրուս աստղը, որովհետև նա ապահովում էր պտղաբերությունը երկիր, իրենց երկրի առատությունը, լիությունը, պտղաբերությունը հողի եւ բնականաբար բարեկեցությունը ժողովրդի։ Այդ իսկ պատճառով Սիրուսը բացառիկ այսպես պաշտամունքի առարկա էր հին Եգիպտոսում։ Մեզանում, սիրելի բարեկամներ, այդ արյուծի դարպասները նույնպես մեր տոմարագիտության մեջ հին, դա արկա է, որովհետև գիտեք, որ նավասարդը, նավասարդի մեկը մեր հին տոմարով համընկնում է օգոստոսի 11-ի հետ, այսինքն հենց այդ պահին, երբ արդեն իսկ այդ արյուծի դարպասները փակվում են եւ կայանում է այդ տիեզերական, համատիեզերական նոր տարին, եւ նույնպես հայոց հին տոմարում դա հենց նոր տարին էր համարվում, օգոստոսի 11-ը, կամ նավասարդը, որից հետո իդեք սկսում էին նավասարդյան խաղերը։ Սիրելի բարեկամներ, այդ ակիրը, որ այս տարի 2024 թվականին համընկել է 33-րդ օլիմպիական խաղերի հետ, այսինքն այս ժամանակահատված շատ հետաքրքիր կերպով համընկել է, դե դա ինչ է խորհրդանշում, որ պատմությունը կրկնվում է եւ ընդհանրապես այդ բոլոր պատերաշրջանները նրանք մշտապես այսպես վերադառնում են այդ նույն կետին, որից ելել են, այսինքն այդ ամեն ինչը ցիկլիկ է, բարբերական է մեր պատմության մեջ։ Եվ սիրելի բարեկամներ, այժմ ես ներկայացնեմ օգոստոս ամսվա աստղաբանությունը եւ նաեւ կխոսենք արյուծի դարպասների ամենահզոր կետի մասին, որը տեղի կունենա օգոստոսի 8-ին, այդ 3-8-երի օրը, այդ օրվա մասին կխոսենք նաեւ այս վիդեոյի շրջանակներում։ Սիրելի բարեկամներ, օգոստոսը սկսվում է օգոստոսի 4-ի նորալուսնով, օգոստոսյան նորալուսնով, որը տեղի կունենա օգոստոսի 4-ին Երևանի ժամանակով 15:12 առյուծ աստղակերպի 12-րդ աստիճանում, որը համարվում է հանճարեղության աստիճան եւ բավականին ներդաշնակ եւ դրական էներգիաներով լի նորալուսին է։ Եվ ես խորհուրդ կտամ նաև կատարել այսօր, այսինքն օգոստոսի 4-ին, բոլոր հնարավորությունները եւ հմախոսությունները, որոնք միտված են
Ֆինանսական բարեկեցության ապահովմանը եւ անձնական կյանքի բարեհաջող ընթացքին։ Իսկ եթե դու խնդիրներ ունեք անձնական կյանքում, եթե չի ստացվում փոխհարաբերությունները ամուսնու հետ, ընկերոջ հետ, ապա այդ ժամանակ, այսինքն օգոստոսի 4-ից հետո, խիստ բարենպաստ այդ սիրային մոգությունը եւ ֆինանսական մոգությունը։ Դու բավականին ներդաշնակ մորակային փոխհարաբերություններ ենք այստեղ տեսնում եւ նշեմ, որ այս ժամանակ ծնված բալիկները կունենան բացառիկ ընդունակություններ արվեստի, սպորտի, այսինքն բացառիկ ընդունակություններով օժտված բալիկներ են լինելու, որովհետև եւ Արեգակը, եւ Լուսինը, եւ Մերկուրին գտնվում են, նաեւ Ուրանը գտնվում են հանճարեղության աստիճանում։ Բախտը բերել են նրանց, ովքեր ծնվել են, կծնվեն այդ ժամանակ։ Եվ սիրելի բարեկամներ, օգոստոսի 5-ին արդեն մենք ականատեսը կլինենք սիրո եւ գեղեցկության մորակ Վեներայի մուտքին կույս աստղակերպ։ Քանի որ Արյուծը, հենց Արյուծի դարպասները, Արյուծը կապված է Արեգակի հետ, կապված է 5-րդ աստղատան հետ, սիրո հետ, երջանկության հետ, երեխաների հետ, հանգստի հետ, բիզնեսի հետ, ապա ստեղծագործական մոտեցումը Արյուծի դարպասներից ներս այդ բոլոր ոլորտների նկատմամբ շատ բարենպաստ եւ դրական արդյունք կտա։ Իհարկե մի փոքր այստեղ օգոստոսի 5-ին Վեներան թույլ դիր է մտնում, որովհետև կույս աստղակերպը Վեներայի համար, գիտեք, որ դա վտարման իր վայրն է, կույսը, քանի որ Վեներան փառավորվում է եւ թագադրվում է ձկներում, որը դիմակայում է կույս աստղակերպին։ Եվ ահա օգոստոսի 5-ին 6:22 րոպեին Արեգակը մուտք է գործում կույս աստղակերպ, այսինքն իր վտարման վայրը։ 6:25 Ահա, տեսնում եք, Վեներան արդեն մուտք է գործել կույս աստղակերպ եւ խորամանկության աստիճան, այսինքն այստեղ ավելի բարենպաստ է կատարել այն առողակարգերը, որոնք ֆինանսական բարեկեցության են միտված, սիրային սֆերան ավելի լավ է կատարել մինչեւ օգոստոսի 5-ը այդ առողակարգերը, եւ Վեներան ուպես գտնվում է Արյուծ աստղակերպում, որը սիրո, ստեղծագործական սկզբունքի, երեխաների հաճույքների մարմնավորումն է, հնուց ի վեր այդպես է եղել։ Եվ սիրելի բարեկամներ, Վեներա մոլորակը կմնա կույս աստղակերպում մինչև օգոստոսի 29-ը, այնուհետև կմտնի կշերք ավելի ներդաշնակեցնելով ընդհանուր սիրային ոլորտը։ Ընդհանրապես սիրային հարաբերությունները օգոստոս ամսվա ընթացքում բավականին բարդ են ընթանալու, պատճառը իհարկե ոչ միայն Վեներա մոլորակի դիրքն է կույս աստղակերպում, այլ նաև այլ լարված մոլորակային փոխհարաբերությունները, եւ եթե դուք արդեն իսկ նշանակել եք ամուսնություն, նշանադրություն օգոստոս ամսվա համար, ապա անպայման պետք է ընտրել օր, այսինքն ցանկալի է օրվա ընտրությունը, որովհետեւ օգոստոս ամիսը այնքան էլ բարենպաստ չէ սիրային անձնական հարաբերությունները կառուցելու եւ ներդաշնակ ընթացք հաղորդելու համար։ Իսկ եթե դուք ընտրեք օր, բնականաբար այդ բացասական ազդեցությունները զգալիորեն կնվազեն։ Ես գիտեմ, որ հայերը շատ են սիրում ամուսնանալ օգոստոս ամսին, քանի որ տաք ամիս է, բայց ի նկատի ունեցեք, որ Վեներան գտնվում է կույս աստղակերպում, իսկ այստեղ նա վտարված է, թույլ դիրք է Վեներայի համար, այստեղ նա չափազանց բծախնդիր է, զգացմունքները հակված է վերլուծել, քանի որ կույսը հենց Մերկուրի մոլորակի, այսինքն կապի հեռարտակության և բանականության մոլորակի աստղային դաշտն է, և այստեղ Մերկուրին է իշխան եւ թագավոր, եւ այդ իսկ պատճառով Վեներան, հայտնվելով Մերկուրի ազդեցության տակ, իհարկե անցալում է այդ վիբրացիաներ եւ դառնում է ավելի բծախնդիր, դառնում է ավելի հավակնոտ, դառնում է ավելի այսպես սառը դատող, զգացմունքները վերլուծող, այդ իսկ պատճառով ասում ենք, որ օգոստոսը այնքան էլ բարենպաստ չէ անձնական կյանքում ինչ որ կարևոր իրադարձություններ եւ փոփոխություններ
ընկերությունների համար, նաև նոր ծանոթությունների համար օգոստոսը անբարենպաստ է, ինչու, որովհետև օգոստոսի 5-ից արդեն նույնպես ԿՊՖ հեռարտակցության մորակ Մերկուրին դառնում է հետընթաց Երևան ժամանակով 8:55 րոպեին։ Սիրելի բարեկամներ, ահա 8-ից արդեն հենց Վեներան մուտք է գործում, գույս արդեն անմիջապես դրանից հետո 8:55 րոպե օգոստոսի 5-ին Մերկուրին դառնում է հետընթաց։ Այսպես դնենք, այսպես որ արդեն մենք տեսնում ենք Մերկուրին դառնում է հետընթաց, դե միանգամայն անբարենպաստ է նոր ծանոթությունների համար եւ նոր ինչ որ հերու գնացող ծրագրերով ծանոթությունների համար, այսինքն այն բոլոր ծանոթությունները, այն բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան, այնքան էլ չեն ծառայ նոր իրադարձությունների մասին, նոր զարգացումների մասին է խոսքը, նրանք չեն ունենա այն արդյունքը, որը դուք սպասում եք, եւ հնարավոր են հիասթափություններ։ Այնպես որ պետք է զգուշանալ, սիրելի բարեկամներ, եւ մեծ հույսեր չկապել այն հանդիպումների, այն ծանոթությունների հետ, որոնք տեղի կունենան օգոստոսի 5-ից հետո։ Օգոստոսի 5-ից 29-ն կա ժամանակահատվածում, ավելի հավանական է այդ ժամանակահատվածում, իմ նշած օգոստոսի 5-ից մինչեւ օգոստոսի 29-ը դուք հանդիպեք արդեն իսկ ձեր ծանոթ անձնավորությանը, ինչ որ ձեր ընկերոջը, հին ընկերոջը, կամ կուրսեցուն, կամ դասարանցուն, կամ ինչ որ հեռավոր բարեկամի, որի հետ վաղուց չեք շփվել, որոնց հետ դուք ժամանակին ինչ որ հարաբերություններ եք ունեցել, շփումներ եք ունեցել ակտիվ, իսկ հետագայում այդ շփումները կանգ են առել եւ երկար ժամանակ դուք իրենց հետ առնչություն չեք ունեցել, նաեւ հնարավոր է հին հաճախորդների, թե հաճախորդների հետ եք աշխատում, հին հաճախորդների վերադարձ։ Այս ամենի համար իհարկե բարենպաստ է օգոստոսը վերականգնել հարաբերությունները ինչ որ անձնավորության հետ, որի հետ վաղուց արդեն դա հարացրել եք հարաբերությունները, բայց նոր հարաբերություններ սկսելու համար եւ զարգացնելու օգոստոսը այս տարվա ընդհանուր առմամբ բարենպաստ ամիս չէ։ Ну մի փոքր ներկայացնեմ նաև, քանի որ խոսեցինք հետ ընթաց Մերկուրի մասին, մի փոքր ներկայացնեմ Մերկուրի ընթացքը, Մերկուրի ընթացքը ներկայացնելուց հետո նաև կխոսենք օգոստոսի 8-ի մասին, որը 4-8-երի այսպես յուրահատուկ այս տարվա այդ աստղային առյուծի աստղային դարպասների գագաթնակետի այսպես մարմնավորումն է, դրսևորումն այդ 3-8-երի տեսքով է արտահայտվելու, եւ շատ հետաքրքիր կանխատեսումներ կան նաեւ օգոստոսի 8-ի համար, այնպես որ դիտեք այս վիդեոն մինչեւ վերջ, որ ամեն ինչ իմանաք։ Մոտ գործելով, դառնալով հետընթաց, գիտեք, որ արդեն իսկ հուլիսի 27-ից, կարծեմ 26-ից մեկ վարկյան, Մերկուրին մուտք է գործում, Մերկուրին արդեն իսկ մուտք է գործել կույս աստղակերպ, այժմ մեկ վարկյան ես հիշեմ, ուրեմն Մերկուրին մուտք է գործում կույս աստղակերպ հուլիսի 27-ին, եւ նա սկսում է իր հետ ընթաց շարժ օգոստոսի 5-ից 8:56 րոպե Երևանի ժամանակով, այնուհետև Մերկուրին մուտք կգործի կրկին Արյուծ, ընթանալով հետ ընթաց Մերկուրին կրկին կհայտնվի Արյուծ աստղակերպում օգոստոսի 15-ին, եւ օգոստոսի 29-ին միայն նա կանգ կառնի Արյուծ աստղակերպի 21-րդ աստիճանում, եւ քանի որ իհարկե Մերկուրին 4 աստիճանում է կանգ առել, նա Մերկուրին կանցնի իր ստվերային գոտին միայն սեպտեմբերի 12-ից հետո, այսինքն միայն սեպտեմբերի 12-ից հետո բոլոր գործընթացները կապված ապրանքաշրջանառության հետ, լոգիստիկա հետ, որտեղ Մերկուրին կապի է հեռարտակցության մոլորակ է, կապի հետ, բոլոր այդ ճանապարհների հետ կապված խնդիրները, կապի վթար ներ, կապի ընդհատումներ հնարավոր են այս հետ ընթաց Մերկուրի պարագայում, զանազան նաև վթարներ են լինում, երբ Մերկուրին հետ ընթաց է, եւ այս ամենը կավարտվի միայն սեպտեմբերի 12-ից հետո, երբ Մերկուրին կհասնի 4 աստիճան գույս, որտեղից որ նա սկսել էր իր հետ ընթաց շարժ, այսինքն կանցնի ստվերային գոտին, եւ արդեն սեպտեմբերի 12-ից հետո դուք կարող եք հանգիստ ակտիվ նոր գործընթաց ներ
ես սկսել նոր պայմանագրեր ստորագրել, նոր գործեր սկսել, նոր բիզնես սկսել, այդ ամենը օգոստոսի 12-ից հետո ավելի բարենպաստ կլինի եւ ավելի արագ ընթացք ունենա, քան եթե դուք դա արնեք, այսինքն մինչեւ օգոստոսի 12-ը, եւ հիշեցնեմ նաեւ սեպտեմբերի 9-ին Մերկուրին մուտք գործի կույս աստղակերպ 10:49 րոպե Երևանի ժամանակով, իսկ սեպտեմբերի 12-ին նա լքելու է վերջապես այդ ստվերային գոտին, երբ նա դարձել էր հետընթաց, այդ 4 աստիճան կույսը կանցնի։ Ես բազմիցս անդրադարձել եմ, իհարկե, ինչ չի կարելի անել հետընթաց Մերկուրի ժամանակ, այժմ արագ այսպես կրկնեմ, որ հետընթաց Մերկուրի ժամանակ ցանկալի չէ գնել թանկարժեք թվային տեխնիկա, հետընթաց Մերկուրի ժամանակ ցանկալի չէ ճամփորդել անծանոթ վայրեր, դասավորել փաստաթղթեր, ինչ որ ընթացքի մեջ գցել այդ փաստաթղթերը, նաև որովհետև շատ երկար կտևի, նաև հետընթաց Մերկուրին բաց սաբարե անդրադառնում ապրանքաշրջանառության եւ առևտրի վրա, տնտեսական ցանկացած գործունեության վրա, գումարների փոխանցում կարող է ուշանալ, գումարների ստացումը կարող է ձգձգվել, այսինքն ձեզ անթած ձեր աշխատանքի համար արդեն իսկ դուք աշխատանքը կատարել վերջացրել եք, բայց գումարները անընդհատ ձգձգում է այն կողմը, որը պետք է տա, այդ գումարները անընդհատ ձգձգում է, ասում է ես փող չունեմ, վատ վիճակում եմ եւ այլն եւ այլն, կամ պարզապես մարդկանցից անկախ պատճառներով այդ փոխանցումը ձախողվում է եւ չի ստացվում, դա պետք է նույնպես նկատի ունենալ։ Ցանկալի չէ նաեւ բժշկական հետազոտություն անցնել, որովհետեւ այդ ժամանակահատվածում, երբ Մերկուրին հետընթաց է, հաճախակի լինում են նաեւ բժշկական սխալներ, բայց ցանկալի է ահասցնել ավարտին այն գործերը, որը դուք արդեն իսկ վաղուց սկսել եք, դուք վաղուց արդեն սկսել եք այդ փաստաթղթեր ձևակերպել, ինչ որ ենթադրենք արտասահմանյան կացության հետ կապված ինչ որ վիզաներ կամ ինտերվյու պետք է անցնեք եւ երկար ժամանակ դա ձգձգվում է, չի ստացվում, ապա շատ բարձր է ավանականությունը, որ օգոստոսի 5-ից հետո դա ստացվի եւ այդ փաստաթղթերը ստանաք դուք, որովհետեւ այն ինչ որ վաղուց է սկսվել, հետընթաց Մերկուրին հասցնում է իր տրամաբանական ավարտին։ Իսկ եթե դուք պատվիրել եք ինչ-որ ապրանք, վաղուց արդեն պետք է գա եւ չի ստացվում, դա ապա օգոստոսի 5-ից հետո դուք կստանաք այդ ապրանքը, դա չի նշանակում, որ օգոստոսի 5-ին կստանաք, բայց դրանից հետո հետընթաց Մերկուրի այդ ընթացքում ավելի հավանականությունը բարձրանում է, որ դուք դա կստանաք, այսինքն այն իրադարձությունները, որոնք պետք է կատարվեին, ինչ-ինչ պատճառներով ձգձգվել են, չի ստացվել, կատարվում են հետընթաց Մերկուրիի ժամանակ, բայց այն նախաձեռնությունները, որ դուք սկսում եք արդեն հետընթաց Մերկուրիի պայմաններում, դրանք շատ ավելի կձգձգվեն եւ մինչեւ օգոստոսի վեր, սեպտեմբեր, մինչեւ սեպտեմբերի 12-ը, մինչեւ Մերկուրին դուրս գալ ստվերային գոտուց, դա ձգձգվելու է, սիրելի բարեկամներ, իհարկե դուք դա պետք է հաշվի առնեք։ Նոր ծանոթությունները ցանկալի չեն, արդեն ես դրա մասին շեշտեցի, ցանկալի չեն հետընթաց Մերկուրի շրջանում, որովհետև նոր ծանոթությունները, նոր ինչ-որ գործընթաց, ցանկացած նոր գործընթաց հանդիպում է խոչընդոտների այդ հետընթաց էներգիայի պայմաններում, բայց ավելի բարենպաստը շփվել եւ հանդիպել արդեն իսկ ծանոթ մարդկանց հետ, ձեր ընկերների հետ, հեռավոր բարեկամների հետ, ում հետ վաղուց շփում չեք ունեցել, ինչ որ համադասարանցիների ամ կուրսեցիների, այսինքն այն մարդկանց հետ, ում հետ դուք արդեն վաղուց շփումը դադարեցրել եք, այ հիմա նրանք նորից կհայտնվեն ձեր կյանքում։ Ես պետք է նաև նշեմ, սիրելի բարեկամներ, Մերկուրին տարին 3 անգամ լինում է հետընթաց, ընդհանուր առմամբ տարին 3 անգամ է դա տեղի ունենում, եւ այն մարդիկ, ովքեր ծնվել են հետընթաց Մերկուրի ժամանակահատվածում, ահա նրանց համար այս ժամանակահատվածը, տարվա այս 3 հատվածները, երբ Մերկուրին հետընթաց է, խիստ բարենպաստ են համարվում, այնպես որ պետք չէ միակողմանի բացասական ինչ-որ վերաբերմունք դրսևորել հետընթաց Մերկուրի համար, որովհետև եթե հնարավոր է ձեր անհատական քարտեզում Մերկուրին հետընթաց է շարժվում եւ դուք մեծ հաջողություններ գրանցեք օգոստոսի 5-ից 29-ն ընկած ժամանակահատվածում,
հետաքրքիր է, վերջերս մի զույգ եկա, շատ հետաքրքիր զույգեր են Ֆրանսիայից խորհրդատվության, եւ նրանց երկուսի քարտեզներում էր Մերկուրին հետ ընթաց էր, շատ զարմացա, ասեցի իրար լավ եք հասկանում, եւ իրենք իսկապես ասեցին, այո, մենք իրեր, այսինքն այն մարդիկ իհարկե ու Մերկուրին հետ ընթաց են, նրանք նրանց համար ու մոտ Մերկուրին առաջ է գնում, այսինքն մեծ մասը մարդկանց մոտ Մերկուրին իհարկե առաջ է գնում, թե ընդամենը 3 անգամ տարվա ընթացքում Մերկուրին հետ ընթացը, մեծ մասամբ իհարկե մարդկանց մոտ Մերկուրին առաջ է շարժվում հետ ընթացը, նրանց համար իհարկե մարդկության մեծ մասի համար ան մի քիչ անհասկանալի են, ան մարդիկ ու Մերկուրին նատալ քարտեզում հետ ընթացը, իսկ եթե զույգերի մոտ երկուսի մոտ էլ Մերկուրին հետ ընթացը, նրանք իրար լավ են հասկանում, այնպես որ միանշանակ չեն աստղաբանական երևույթները, եւ պետք է ամեն դեպքում քննել, վերլուծել ձեր անհատական քարտեզը։ Սիրելի բարեկամներ, այժմ խոսեմ նաև 3-8-երի ժամանակահատվածի մասին, այդ 3-8-երը օգոստոսի 8-ը 2024 թվականի Արյուծի աստղային դարպասների գագաթնակետն է եւ բարձրագույն էներգետիկական զորության կետն է։ Օգոստոսի 8-ը մեզ մոտ շատ հագեցած օր է, լուսինը աջող է լինելու, ես ուզում եմ նշել հատկապես օրվա այդ օրվա ընթացքում, օգոստոսի օրվա ընթացքում երկու կարևորագույն ժամ։ Ժամը առավոտյան 8:08, եւ դուք կարող եք պահել ձեր ամենանվիրական երազանքը եւ նա անպայման կկատարվի։ Ահա, օգոստոսի 8-ին 8:08, իհարկե ժամը մարսի ժամն է, բայց այնուամենայնիվ ինչ է խորհրդանշում 3-8-երը։ 3-8-երը 8-ը ընդհանրապես ըստ վեդայական թվագիտության դա Սատուրն մոլորակի թիվն է, այսինքն Սատուրն մոլորակը դա կարմայի մոլորակն է, դա այն մոլորակն է, որը խիստ քննադատ է, խիստ քննություն վերցնող, այդ խիստ մարդն է, որը մեզանից վերցնում է մեր կարմիկական քննություններ, այսինքն ստուգում է արդյոք մենք համապատասխանաբար ենք վարվում մեր կարմիկական առաքելությանը, թե խուսափում ենք դրանից, այսինքն խուսափում ենք ճիշտ ձևով մարել մեր կարման, խուսափում ենք, ծուլանում ենք, ինչ որ չգիտեմ, եւ այլն։ Այլ ճանապար ենք ընտրում, այլ հեշտ ճանապար ենք ընտրում, բայց չենք գնում այն ճանապարով, որը նախատեսված է ճակատագրով եւ որը անհրաժեշտ է անցնել, որպեսզի մեր հոգին ստանա այն հոգեվոր փորձը, որը նախատեսված է այս կյանքի ընթացքում։ Եվ ինչու հենց 8:08, որովհետև դուք գիտեք, որ դա օրվա ոսկե ժամն է, այսինքն եթե համապատասխանում է 8-րդ ամիս, 8-րդ օր եւ 8-ը 8:08, դա սիմետրիա է ստեղծում եւ դա օրվա ոսկե ժամն է։ Դուք կարող եք պահել այդ 1 րոպեվա ընթացքում ցանկացած ձեր երազանք, որը կկատարվի 100%-ով 1 տարվա ընթացքում, ընդամեն կկատարվի, իհարկե այն պայմանով, եթե դուք ճշգրիտ կատարում եք Սատուրն մոլորակի բոլոր պահանջները։ Այսինքն, եթե դուք չեք խուսափում ձեր կարմիկական պարտքերը տալուց, կարճ ասած։ Եվ այստեղ Սատուրնը հետաքրիր է, որ մարող է, այսինքն 8:08, օգոստոսի 8-ին, առավոտյան 8:08, Սատուրնը մայր է մտնում եւ նա իհարկե այստեղ լավ է այդ պահել այն ամբիսի ցանկություն, որը կկարգավորի ձեր փոխհարաբերությունները այլ մարդկանց հետ, լինի նա գործ ընկեր, լինի դա զուգ ընկեր, լինի դա ընկեր, լինի դա ամուսին, ահա դրա հետ կապված ցանկացած երազան կարող եք պահել, եւ եթե դուք իսկապես անկեղծ նվիրված եք եւ սիրում եք, այդ բոլոր խախտված փոխհարաբերությունները վերականգնվեն։ Նո, այստեղ նաև հետաքրքրական է, որ լուսինը գտնվում է 27 աստիճան կույս աստղակերպում, այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին լուսինը 27 աստիճան կույս աստղակերպում, եւ դա այսպես ասած լուսնին անցնում է Հայաստանի Հանրապետության արեգակի վրա, եւ սա նշանակում է, որ ժողովուրդը անընդհատ փորձ է կատարում
ազդել, ներազդել Հայաստանի Հանրապետության քաղաքական գործընթացների վրա, ներքին քաղաքական գործընթացների վրա, իհարկե դա չի ստացվում, որտեղ գիտեք, որ Հայաստանի Հանրապետության աստղային քարտեզում Լուսինը գտնվում է ազատ ընթացքում, ջրհոսում, այսպես անարխիստ նշան է, ջրհոս անարխիայի, անարխիզմի նշան է, անիշխանության նշան է, չի սիրում ենթարկվել օրենքներին ժողովուրդը, և սա իհարկե փորձ կլինի, հնարավոր նաև ինչ-որ կոլեկտիվ մեդիտացիա կլինի ժողովրդի կողմից, փորձ ազդել Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքի վրա, իհարկե դա ինչքանով կստացվի, դա շատ այսպես մեծ հարց է, բայց այնուամենայնիվ, և Արեգակը 12-րդ տանն է, Մերկուրին և Վեներան ծագող են այս քարտեզում, նրանք միացած են 3 աստիճան կույս նշանում, դա նշանակում է, որ դուք պետք է հստակեցնեք այդ երազանքը ձևակերպելիս, ինչ եք դուք ցանկանում առհասարակ այդ հարաբերություններից կոնկրետ անձնավորության հետ, դուք ցանկանում եք լինել ճիշտ, թե դուք ցանկանում եք լինել երջանիկ, դուք ցանկանում եք անընդհատ վերլուծել, բծախնդրորեն վերաբերվել այդ հարաբերություններին, թե պարզապես ապրել և լինել երջանիկ։ Այդ ամեն բոլոր հարցերին պատասխանեք ձեր երազանքը ձևակերպելուց առաջ, և եթե դուք լինեք անկեղծ ինքներդ ձեզ հետ, դուք անպայման կհասնեք դրական արդյունքի։ Եվ 20-8 րոպե, նաև երեկոյան կարող եք պահել երազանք, 20-8 րոպե, ու իհարկե 20-8 րոպե արդեն Սատուրնը ծագող է, այստեղ նաև ծագում է ջրհոս աստղակերպը, և Սատուրնը 18 աստիճան ձկներում, այստեղ Սատուրնը հետընթաց է, և հնարավոր է ձեր կյանք վերադարձնի այն իրադարձությունները, որոնք նախկինում տեղի են ունեցել, իհարկե կախված նրանից, թե ինչպիսին է ձեր անհատական հորոսկոպը, բայց առաջի տանը Սատուրն ամեն դեպքում առաջացնում է խոչընդոտներ, խնդիրներ, այսինքն բարդացնում է այդ անձնական ներդաշնակությունը, նաև տեսնում ենք, որ այստեղ Վեներան և Մերկուրին գտնվում են 7-րդ տանը, արդեն 7-րդ տանը, եթե այնտեղ 12-րդ տան ինչ-որ գաղտնի ներքին տրանսֆորմացիաների շրջանը, այստեղ գտնվում են 7-րդ տանը, որը արդեն արտաքին ազդեցություններ ունի, նաև Լուսինը սև Լուսնի հետ, Լուսինը այդ ընթացքում մտնում է կշերք աստղակերպ, որը նույնպես անձնական փոխհարաբերությունների նշան է կշերքը, և միանում է դժնդակ սև Լուսնի հետ և հարավային լուսնային հանգույցի հետ, ու սա շատ բարդ միությունը, սա խորհրդանշում է բացասական կարման, կանացի գծով հենց, որ, և եթե ծնվ, որևից է մեկը ծնվի հենց օգոստոսի 8-ին, և հենց այդ ժամին նա ունենալու այդ բացասական կարման, այսինքն երեկոյան ծնվածներ ունենալու են այդ բացասական կարման կանացի գծով, այսինքն պետք է գիտակցել, վերաիմաստավորել ձեր վերաբերմունքը ընդհանրապես միջանձնային հարաբերություններին, հատկապես կանանց է վերաբերվում, կանանց հետ փոխհարաբերություն, ընդհանրապես ձեր ցեղում առկա այդ խնդիրները, պետք է վերաիմաստավորել և հասկանալ, ինչու են այդ խնդիրները այդպիսի, ինչու եք անընդհատ կա այդպիսի, լինում են այդպիսի դեպքեր, որ բաժանությունը 3 սերունդ շարունակ բաժանություն է այդ ընտանիքում, այսինքն տատիկն է բաժանվել, ունեցել է մի աղջիկ, հետո այդ աղջիկը մայրն է բաժանվել, ունեցել է մի աղջիկ, թոռնիկն է բաժանվել, և այդպես դա գնում է, հասա հենց այդ ռադավոյ անբարենպաստ ծրագրի մասին է խոսում, որից իհարկե ձերբազատվելու լավագույն օր օգոստոսի 8-ն է, սիրելի բարեկամներ, հենց այդ ժամը 8-ից 8 րոպե երեկոյան։ Նաև այս ժամը բարենպաստ է ինչ-որ ֆինանսական ցանկություն պահելու համար, որովհետև այստեղ վերընթաց լուսնային հանգույցը գտնվում է 2-րդ տանը, որը ֆինանսների, այսինքն նպատակային լուսնային հանգույցը հայտնվում է 2-րդ տանը, և այդ ցանկությունները բարեկեցության, ֆինանսի աճի, եկամուտի ավելացման, բիզնեսի բարգավաճման համար բոլոր երազանքները նույնպես կարող եք պահել օգոստոսի 8-ին ժամը 20-ից 8 րոպեին։ Ես հուսով եմ այս տեղեկատվությունը հետաքրքիր էր և օգտակար էր ձեզ համար, սիրելի բարեկամներ, գրեք մեկնաբանություններում, արդյոք ձեզ դուրի եկավ այդ տեղեկատվությունը, արդյոք կուզենայիք ավելի շատ և ավելի հաճախ այսպիսի վերլուծություններ լսել։ Շարունակենք օգոստոսի աստղաբանության մասին մեր դիտարկումները, և սիրելի բարեկամներ, օգոստոսի 18-ին
օգոստոսի 18-ի մոտակայքում սկսվում է Յուպիտեր եւ Մարս մոլորակների միությունը երկվորյակների 16-րդ աստիճանում, հենց առավոտյան ճշգրիտ միությունն է կարծես, անգամ գիշերը հնարավոր ավելի հենց օգոստոսի 15-ին վաղ առավոտյան ժամը 7-ին արդեն կանում է այդ մեծ երջանկության մորակ Յուպիտերը, այժմ դուք տեսնում եք Յուպիտերը 16 աստիճան երկորյակներում, եւ Մարսը, նախաձեռնության ակտիվության մորակ Մարսը գտնվում է նույնպես 16 աստիճան երկորյակներում։ Ու իհարկե ավելի մանրամասն թե ինչ է սա նշանակում բոլոր կենդանակերպերի համար, կարող եք դիտել ամսվա օգոստոս ամսվա կանխատեսումների մեջ, այդ երկար վիդեոյի մեջ 12-ը 1-ում, այնտեղ ես մանրամասն կանխատեսում եմ տալիս բոլոր կենդանակերպերի համար օգոստոս ամսին, թե ինչ է սպասվում բոլոր կենդանակերպի նշաններին։ Իսկ այստեղ ներկայացնեմ, որ Մարսը ակտիվություն է, նախաձեռնություն է, անհամբերություն է երկվորյակներում, իսկ Յուպիտերը երկվորյակներում ընթարցակում է գիտելիքների, ընթարցակում կապի, ընթարցակում նոր ինչ-որ հնարավորությունների, իհարկե նաև բռնի ուժով, բռնի ուժով հասնելու նպատակներին, այդպիսի օգոստոսի 15-ի մոտակայքում, երբ իհարկե այդ ճգնաժամային երևույթները օգոստոսի սկսելու են դրսևորվել ավելի ակնհայտ ձևով, ահա այս միությունը հենց դրան է նպաստում, որտեվ սկզբունքները այդ երկու մոլորակների ծայրահեղ հակասական են։ Մարսը զավթիչ է, Յուպիտեր ընթարցակող, այսինքն ընթարցակվող զավթում։ Սա նշանակում է, որ ագրեսիայի սկիզբ կարող է լինել ինչ-որ ինչ-ինչ հարցերում։ Նա մնավան տեսեք, որ այստեղ արկա այսպես կոչված տաղոքարակուսի, այժմ կանաչ գույնով դուք տեսնում եք, լուսինը նույնպես գտնվում է աղնավորում այդ Յուպիտերի եւ Մարսի դիմաց, եւ նաեւ Սատուրնը հետընթաց, որը գտնվում է 17 աստիճան ձկներում, ինջալյոս նաև շատ անհաջող աստիճանում է գտնվում, բռնի մահվան աստիճանում է գտնվում Սատուրնը, ահա սա շատ անբարենպաստ տաղոքարակուսի եւ Սատուրնի եւ Յուպիտերի այդ լարված հարաբերությունները ամենևին չեն նպաստելու ներդաշնակությանը եւ խաղաղությանը ցավալիորեն։ Միաժամանակ նաև Մերկուրին հետ ընթաց շարժի մեջ աստիճանաբար մուտք է գործում առյուծ աստղակերպ եւ հայտնվում է նույնպես բռնի մահվան աստիճանում, տեսնում եք, սա եւ միաժամանակ Մերկուրին քառակուսի կազմում Ուրան մոլորակը, անսպասելի փոփոխությունների հեղափոխական Ուրան մոլորակը գտնվում է ցուլ աստղակերպում 27 աստիճանում, եւ Մերկուրին գնալով կազմելով քառակուսի Ուրանի հետ, դա խոստանում է զանազան կապի խափանումներ, ինչ որ խնդիրներ, չվերթների, չվերթների ուշացում, այն նույն խնդիրը, որը տեղի ունեցավ վերջերս, երբ կրկին Ուրանի եւ Մերկուրիի միջև այդ կար այդ լարված, ուրեմն արկա էր այդ լարված եռանկյունին, կամ թե լուսինն էր, չէ, Մերկուրիի հետ էր այդ լարված քառակուսին, ահա նմանատիպ իրավիճակներ հնարավոր են նաև օգոստոսի 15-ի մոտակայքում, 15-ին, 16-ին, եւ այսինքն այդ ծրագրային խափանման պատճառով, Windows 10-ի այդ խափանման պատճառով չեղարկվել էին բազմաթիվ չվերթներ, բազմաթիվ մարդիկ այսպես շվարած մնացել էին օդանավակայաններում, այս սրա մասին է այս քառակուսին։ Եվ օգոստոսի սկսվում է արդեն իարք օգոստոսյան այդ ճգնաժամային ժամանակահատվածը, օգոստոսի 3-րդ կեսը, որի ընթացքում տեղի կունենան զանազան խնդիրներ, մարդիկ կունենան խոչընդոտներ, բնական աղետներ, վթարներ, կապի խափանումներ, հնարավոր են անգամ մեծ աղետներ, ինչպիսին է երկրաշարժ, հրաբուխներ, մեծ հրդեհներ, արդեն իսկ տեսնում եք ջրհեղեղներ, հրդեհներ, ահա այս ամենը օգոստոսի 3-րդ կեսի անբաժանելի այսպես իրադարձություններն են լինելու ցավալիորեն, եւ նաեւ տնտեսական ճգնաժամ, որտեւ հետընթաց Մերկուրին հաճախակի ուղեկցում է այդպիսի ճգնաժամային երևույթներով տնտեսության մեջ։
Եվ հատկապես ամենա անբարենպաստ, ծանր, ինչ ասեմ, բարդ, դժնդակ օրը դա օգոստոսի 19-ն է լինելու, սիրելի բարեկամներ, Երևանի ժամանակով օգոստոսի 19-ին, կարծեմ 22-ն անց 10 րոպեին, տեղի կունենա օգոստոսյան լիալուսինը, 27 աստիճան ջրհոսում։ Ահա տեսնում եք այս օգոստոսի 27-ի սարսափազդու աստղաբանական քարտեզը, այստեղ մենք տեսնում ենք նախ 2 տաուկ հարակոսի շատ լարված մուրակային փոխհարաբերություններ են, 1 տաուկ հարակոսին սա է, լուսինը 27 աստիճան ջրհոսում միջայլոց, այդ օգոստոսի 19-ը հետաքրական է, որ լիալուսինը համընկնում է Հայաստանի 3-րդ հանրապետության լունարի հետ, այսինքն արեգակնային լուսնային վերադարձի հետ, արեգակնային վերադարձը գիտեք որ կլինի սեպտեմբերի 21-ին, երբ մենք նշում ենք անկախության օրը, իսկ լունարը, քանի որ լուսինը Հայաստանի հարաբերությունում գտնվում է ջրհոսում, 27-28 աստիճանում ջրհոսի, ահա այդ օր, այսինքն օգոստոսի 19-ին լինելու է Հայաստանի հարաբերության լունարը։ Եվ արդեն դուք կարող եք պատկերացնել, թե ինչպիսի իրադարձություն է սպասվում մեր երկրին սեպտեմբերին, լունարը ցույց է տալիս գալիք ամսվա կանխատեսումը, թե ինչ սարսափելի զարգացումներ կլինեն սեպտեմբերին։ Լուսին, ուրան, արեգակ, մերկուրի, սա ինչ է նշանակում, մերկուրի նույնպես գտնվում է այդ աստիճանների մոտակայքում, 26 աստիճան առյուծում, մարդասպանի աստիճան, նույնպես խիստ անբարենպաստ, այսինքն կապի խափանումներ, հեռահաղորդակցության խափանումներ, հնարավոր է ճանապարհների պարալիզացում, այսինքն կամ վթարներ, կամ ինչ-որ ճանապարհների փլուզումներ, կամ թշնամին կփակի ճանապարհներ, այդ լոգիստիկան կխախտվի, այսինքն ներ պետական և միջ պետական փոխհարաբերության խնդիրներ կառաջանան, ճանապարհային իմաստով այդ փոխհարաբերությունները, հա, կկտրվի կապը։ Սա նաև ավիո չվերթների հետ է կապված լինելու, այսինքն նաև ինքնաթիռների չվացուցակների վրա կարող է ազդել այդ կապի խափանումները, որը արդեն իսկ նախորոք նախապես սկսվելու են արդեն օգոստոսի 15-ի մոտակայքում, սիրելի բարեկամներ, և իհարկե այս դժնդակ սարսափելի լիալուսինը գազդի նաև անմիջական հասարակ ժողովրդի վրա, որովհետև լունարը, լուսինը խորհրդանշում է ժողովուրդը, և լունարը անմիջապես ազդում է նաև ժողովրդի, այսինքն ազգաբնակության կեցության վրա, որը խիստ անբարենպաստ է լինելու, այսինքն հնարավոր է արդեն ինչ-որ գործողություններ արդեն այդ հասարակ ժողովրդի դեմ սկսեն կիրառվել, հիմնականում այդ անկլավների հետ է կապված լինելու, կարծում եմ այս գործընթացը։ Եվ երկրորդ տաուկ հարակուսին, սարսափելի տաուկ հարակուսին, ահա այժմ դուք տեսնում եք ձեր էկրաններին, կանաչ գույնով գծագրված Սատուրնի և Վեներայի դիմակայությունը այդ ժամանակ լինելու, Վեներան գտնվում է Սիրո և Գեղեցկության մարդունպես 17 աստիճան կույսում, ընկած վիճակում, և Սատուրնը 17 աստիճան ձկներում է գտնվում հետընթաց շարժի մեջ։ Սա շատ վատ աստիճան է, 17 աստիճանը բռնի մահվան աստիճան, ու ես ենթադրում եմ, որ նաև սրացում է լինելու բոլոր թեժ կետերում, թե ռուս-ուկրաինական ճակատում, թե պաղեստինա-իսրայելական այդ արաբա-իսրայելական այդ պատերազմի դաշտում, նույնպես բավականին լարված զարգացումներ են սպասվում։ Սատուրնի և Վեներայի դիմակայությունը, ես եթե հիշում եք վիդեոյի սկզբին, նշեցի, որ ընդհանրապես օգոստոսը անբարենպաստ ամիս է անձնական հարաբերություններ, սիրային հարաբերությունները կարգավորելու համար, ընդհանրապես նոր հարաբերություններ սկսելու համար, կամ ամուսնություն նշանադրություն, այսինքն հարատև հարաբերություններ սկսելու համար անբարենպաստ է։ Նաև հենց ես դա այն նկատում եմ, որ Սատուրնի և Վեներայի սիրոմոլորակի դիմակայությունը ստեղծում է զգալի լարվածություն միջանձնային հարաբերություններում, հարաբերությունների սառեցում կարող է տեղի ունենալ, և քանի որ Վեներան չափազանց վծախնդիր է, չափազանց հակված է վերլուծության, իսկ Սատուրնը ձկներում չափազանց քաոտիկ է, այսինքն ձկները ամենաքաոսային նշանն է զոդիակի մեջ, և Սատուրնի պայտեղ հայտնվում է, նույնպես ընկալում է այդ քաոս
սեքսի ազդեցությունները, մռայլ, մութ, այսպես մշուշոտ, մելամաղձոտ, եւ այդ ամենը իհարկե համատեղելի չէ երջանիկ ուրախ կյանքի հետ, հա։ Այդ իսկ պատճառով հատկապես օգոստոսի 2-րդ կեսին ես խորհուրդ չեմ տալիս ամուսնություններ, նշան հատկապես օգոստոսի 19-ին, բացառեք, գոնե օգոստոսի 19-ին այդպես, եւ նաեւ Մարսի եւ Յուպիտերի վրա է լուծվում, փակվում այդ տաո քարակուսը, իսկ երկու քարակուսիները Մարսի եւ Յուպիտերի վրա են գալիս, որը որ իհարկե խիստ անբարենպաստ է Յուպիտերի Վեներայի քարակուսին, ընդ որում վատ դիրքում է եւ Վեներան եւ Յուպիտեր, այսինքն բարենպաստ բարի մոհորակները վատ դիրքերում են գտնվում եւ խոցված են չար մոհորակների կողմից, շատ շատ նման է այդ այսպես կոչեցյալ աշխաբանության մեջ հայտնի դժբախտության կնիք հասկացողությունը։ Իհարկե դժբախտության կնիքը վերաբերվում ավելի շատ լուսատուներին, այստեղ բարի մուրակներ այսպես խոցվում են չար մուրակների կողմից, նույնպես խիստ անբարենպաստ է։ Այս օրը ցանկալի չէ, թե դուք ինչ-որ խնդիրներ ունեք, հատկապես սրտի հետ կապված, պետք է շատ զգուշանաք, եթե խնդիրներ ունեք թոքերի հետ կապված, շնչառական օրգանների հետ կապված, նույնպես այս քրոնիկ հիվանդությունների մասին, նույնպես պետք է շատ զգուշանալ, որովհետև շատ հավանական են նաև սրացումները այդ ընթացքում։ Հաջորդը մեր մոտ հաջորդ վնասակար վտանգավոր օրը, դա օգոստոսի 27-ն է, բարդ օրը։ Իհարկե նախ ասեմ, որ օգոստոսի 22-ին արեգակը մուտք կգործի արդեն կույս աստղակերպ, նույնպես դրանից իրավիճակը չի թեթևանում, ինչու, որովհետև արեգակը գնում է դեպի Սատուրն մորակե դիմակայություն, այսինքն սեպտեմբերը նույնպես բավականին լարված ամիս է լինելու մեզ մոտ, եւ օգոստոսի 27-ին, սիրելի բարեկամներ, արդեն նույնպես տեղ կունենա անբարենպաստ մի մուրակային փոխհարաբերություն, այստեղ լուսինը լարված քառակուսի կկազմի Սատուրն մորակի հետ, օրվա սկզբին դա տեղի կունենա, հատկի ավելի մանրամասն ես կներկացնեմ շաբաթական կանխատեսումների մեջ, բայց այժմ իմացեք, որ նույնպես սեպտեմբերի օգոստոսի 27-ը բավականին լարված օր է լինելում, եւ դրանից հետո մենք ունենանք օգոստոսի 29-ը, երբ 10:40-ին օգոստոսի 29-ին կանգ է առնում կապև հեռարտակցության մոլրակ Մերկուրին, Երևանի ժամանակով 10:14 գիշերը։ Կանգ է առնում, ահա կանգ է առնում, տեսնում եք, կանգ է առնում, միջալոց կանգ է առնում բռնի մահվան աստիճանում, 21 աստիճան առյուծում, նույնպես անբարենպաստ է։ Եվ հենց այդ նույն օրը, սիրելի բարեկամներ, նաև Վեներան, սիրով գեղեցկության մոլորակ Վեներան, 17:22 մուտք է գործում արդեն կշերկ աստղակերպ, 17:22 մուտք է գործում կշերկ աստղակերպ, ահա։ Իհարկե մի փոքր թեթևացում է տեղնում, բայց հաշվի առնելով, որ կշերքում գտնվում են նաև կշերքի սկզբում սև լուսինը եւ հարավային լուսնային հանգույցը, որը կորուստներ է խորտանշում, իհարկե նույնպես անբարենպաստ է սեպտեմբերի սկիզբը, տանձնական բոր հարաբերությունները կարգավոր է կներեք ամուսնության համար, նույնպես անբարենպաստ է։ Եվ վերջապես օգոստոսի վերջին, այս դժնդակ օգոստոսի վերջի վերջին աստղաբանական իրադարձությունը սև լուսնի եւ հարավային հանգույցի միությունը կշերկ աստղակերպի 6-րդ աստիճանում, եւ դա տեղի կունենա օգոստոսի 30-ին, սիրելի բարեկամներ, այդ միությունը սև լուսին, ահա տեսնում եք, որ միանում է հարավային լուսնային հանգույցի հետ 6 աստիճան կշերքում։ Այս դիրքը հատկապես կազդի այն կշերքների վրա, ովքեր ծնվել են սեպտեմբերի 27-ից հոկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում, նաև անբարենպաստ են խոյ աստղակերպի ներկայացուցիչները, անբարենպաստ է խոյ աստղակերպի ներկայացուցիչների համար, հատկապես նրանց համար, ովքեր ծնվել են մարտի 27-ից 30 ընկած ժամանակահատվածում։ Դե այս դիրքը հուշում է
խնդիրների, դիվանագիտության մեջ խնդիրների մասին, թերապես Սև Լուսինը երբ հայտնվում է կշերքում, այս Սևրի պայմանագիրը չարաբաստիկ, որ այդպես էլ տեղի չունեցավ, չկայացավ այդ իրավարար վճիռ, այսինքն իրավարար կշերքում Սև Լուսինը չէր էլ կարող որևիցե վճիռ լինել լուրջ, այսինքն դա այդ ամենը խայծ էր հայ ժողովրդի համար։ Այդ Սևրի պայմանագրի այդ պատմությունը առաջին հանրապետության հիասթափությունները 18 թվականին նույնպես Սև Լուսինը գտնվում էր կշերքում։ Եվ երբ նա միանում է հարավային հանգույցի հետ, հարավային հանգույցը դա այդ գավաթն է, որտեղ կուտակվում է մեր նախկին բոլոր կարման, այսինքն նախկին բոլոր այն դրական և բացասական զարգացումները, քայլերը, որոշումները, որոնք մենք նախկին կյանքերի ընթացքում կայացրել ենք և իրականացրենք, և նաև այս կյանքի ընթացքում, ահա դա այս այսպես կոչված կետն է, որը խորհրդանշական գավաթ է ներկայացնում, որտեղ լցված է այդ կարման։ Այսինքն այդ բոլոր մութ կողմերը այդ կարմայի հայտ են գալու, հատկապես միջանձնային հարաբերությունների հետ կապված, սիրային հարաբերությունների հետ կապված, միջպետական հարաբերությունների հետ կապված, ամուսնական հարաբերությունների հետ կապված, այսինքն այս կշերքի բոլոր գործառույթները իհարկե բավականին մռայլ, ինչ որ այսպես հեռանկար է, այստեղ տեղի ունենում նաև նամանավանդ այդ աճող, այսպես գիտեք, որ սեպտեմբերին արդեն տեղի կբացվի այդ խավարումների աշնանային միջանցքը, և խավարումներից առաջ, գիտեք, որ մեկ ամիս առաջ իհարկե նույնպես բավականին լարված ժամանակահատված է սկսվում այդ նախորդ մեկ ամիսը և հաջորդ մեկ ամիսը խավարումների միջանցքից, նույնպես կրում են այդ խավարումների բացասական ազդեցությունները, ասեմ, որ սեպտեմբերին խավարումը կլինի, առաջին խավարումը կլինի սեպտեմբերի 18-ին, 6:44 րոպե կլինի մասնակի լուսնային խավարում 25 աստիճան ձկներում, և երկրորդ խավարումը արևի կիսաստվերային խավարումը հոկտեմբերի 2-ին 22:44 րոպեին 10 աստիճան կշերքում, և այդ դժնդակ միության, այսինքն Սև Լուսին և հարավային լուսնային հանգույց այդ միության վրա կլինի 10 աստիճան կշերքում, շատ անբարենպաստ օր է այդ հոկտեմբերի 2-ը, կարևոր, որովից է գործեր նախաձեռնել ցանկալի չէ։ Դե խավարումների միջանցքի մասին, սիրելի բարեկամներ, և այն մասին, թե ինչ է սպասվում սեպտեմբերին, կխոսենք արդեն օգոստոսի վերջում։ Ահա այսքան է, սիրելի բարեկամներ, օգոստոս ամսվա մասին, թե ինչ է մեզ սպասվում, ինչպիսի ճգնաժամեր, ինչպիսի վտանգներ, ինչից պետք է խուսափել, և հատկապես ինչով պետք է զբաղվել, որպեսզի օգոստոսը դառնա ձեր կյանքի ամենաբարենպաստ ամիսը։ Ահա այսքանը, սիրելիներ, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հակբերձյանի YouTube-յան ալիքին, իսկ դեք այս վիդեոներով սոցցանցերում, և գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրականանում իմ կանխատեսումները, անձամբ ձեզ համար կհանդիպենք։